Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Արցախյան պատերազմի նվիրյալ Մոնթե Մելքոնյանը այսօր կդառնար 63 տարեկան։ Ծնվելով Միացյալ Նահանգներում Մոնթեն պրպտեց ու պարզեց ազգությունը հայ է։ Դրանից հետո նվիրվեց հայանպաստ գործնեության, ազատագրեց Մարտունին, Աղդամը, Քարվաճառը, ասաց, որ եթե կորցնենք Արցախը, ապա կշրջենք հայոց պատմության վերջին էջերը։ Այսօր էլ այդ խոսքերը արդիական են, Անուշ Միրզոյանն է պատմում։ Սեդա, գիտես, բացառված չէ, որ մեր վրա գրակեն, եթե այդպիսի բան լա, որքան ուժ կա ոտքերիդ մեջ, այդքան արագությամբ կփախիս, ետ չնայիս ինձի ինչ եղավ։ Ինչպես ես քրնամ այդպիսի բան անել։ Մեր վրա քրագեն, քեզի բան մըլա, եւ ես պիտի փախիմ։ Սեդա, պիտի այդպես անես։ Մոնթեն սիրել է Սեդային, սիրել է պառկել գետնին, նայել երկնքին ու խորհել, սիրել է հայրենիքը։ Արցախյան հերոսամարտի նվիրալը Մոնթեն այսօր կդառնար 63 տարեկան։ «1957-ին Կալիֆորնիայի Վիսելիա քաղաքում ցեղասպանությունը վերապրած ընտանիքում ծնվեց Մոնթեն։ Տեղի միջնակարգ դպրոցում սովորելու ժամանակ ուսուցչուհին մի օր հարցրեց, թե ինչ ազգություն ունի։ Մոնթեն պատասխանեց, որ ամերիկացի է։ Ուսուցչուհին էլ ասաց, որ պետք է նաև ազգություն ունենա։ Մոնթեն շտապեց տուն, հարցրեց ծնողներին։ Ապա սկսեց հետաքրքրվել, թե ովքեր են հայերը եւ որտեղ են ապրել իր պապերը։ Ծնողների հետ ճանապարհորդեց եւ այցելեց պապերի երկիրը, այժմյան Թուրքիան։ Թե ինչու են իրենք այդքան հեռու ապրում հայրենիքից, հասկացավ իր երկրի պատմությունն ուսումնասիրելուց հետո։ 1990 թվական Մոնթեն առաջին անգամ Հայաստանում է, մեկ տարի զբաղվում է գիտական աշխատանքով, ապա իմանալով Շահումյանում լարված իրավիճակի մասին, ԱՎՕ կեղծանվամբ մեկնում է Արցախի հյուսիսային դարպաս։ Փայլուն ղեկավարում է Օմարի Լեռնանցքի գրավումը, ղեկավարում է Մարտունու, Աղդամի, Քարվաճառի ռազմական գործողությունները։ Ադրբեջանցի գերիներին օրը քանի անգամ ես կերակրում։ Պիտի 3 անգամ կերակրես։ Ավո, կարող է պատահի մի հատ էլ լողացնենք։ Այ, ճիշտ գսես, նաև լողացրու։ Մոնթեն գերիների հանդեպ հատուկ ուշադրություն էր պահանջում, իսկ հայ զինվորին սիրում էր։ Շրջում էր կարկատած հագուստով, իսկ նոր բաճկոնները բաժանում էր զինվորներին։ 1993-ի հունիսի 12-ին Մոնթեն ընկավ Աղդամի շրջանի Մարզիլի գյուղում։ Ներիր մեզ, Մոնթե, որ հանուն շահի նմանվեցինք քեզ, ու հետո հանուն այդ նույն եւ ավելի մեծ շահի հայի առջև փակեցինք քո ազատագրած Քարվաճառի դարպասները։ Եթե կորցնենք Արցախը, ապա մենք կշրջենք հայոց պատմության վերջին էջը։ Հայաստանը Արցախին կապող սոտ Քարվաճառ մայրուղին այսօրվանից արդեն չի գործի։ Քարվաճառի շրջանում արդեն ադրբեջանական զորքն է, որն այդտեղ է մտել 3, երբ ավտոբուսներով տեղափոխվեցին հայ զինծառայողները։ Արցախում ռազմական գործողությունները դադարեցնելու մասին հայտարարությամբ Քարվաճառի շրջանը Ադրբեջանին պետք է հանձնվեր նոյեմբերի 15-ին, սակայն ժամկետը երկարաձգվել էր մինչև նոյեմբերի 25-ը։ Մինչև վերջին օրը
Հայ բնակիչները տարածքում գտնվող իրենց բնակարաններից տեղափոխում էին իրեր, իսկ մի մասը հեռանում էր հրդեհելով տները։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ Այս իշխանությունը դասեր չի քաղել նույնիսկ պատերազմի պարտությունից, հակառակ դեպքում ներքաղաքական բազարների թեման չէր շարունակի։ Այս մասին այսօր նոյեմբերի 25-ին լրագրողների զրույցում ասաց Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավոր Անի Սամսոնյանը, անդրադառնալով Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին падգամավորական մանդատից զրկելու հարցով սահմանադրական դատարան դիմելու ազգային ժողովի խորհրդի նիստի որոշմանը։ Անդրադառնալով վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով մարդկանց փողոց դուրս գալու հարցին Անի Սամսոնյանն ասաց, որ երկրում սոցիալ-տնտեսական ծանր դրություն է, մարդիկ հիասթափված են, մարդիկ հավես չունեն եւ որքան կարող են դուրս գալ եւ պահանջել իշխանության հրաժարականը, բացի դրանից կան զինված խմբեր, մարդիկ վախենում են դուրս գալ, սա այլևս այն անվտանգ Հայաստանը չէ։ Սա դրանք է եղել իմ նկատմամբ, այս մասին ոստիկանության կենտրոնականի բաժնից դուրս գալուց հետո լրագրողների հետ զրույցում ասաց իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը, ով բերման էր ենթարկվել կառավարության շենքի մոտակայքից։ Իշխանյանի կարծիքով վարչապետի կողմից խնդիր է դրված ցանկացած գնով իշխանությունը պահել։ Ես ցավով եմ ասում, որ նրա անօրինական հրամաններին ենթարկվում են իրավապահ կառույցները, պատճառներից մեկն էլ այն է, որ այդ կառույցները դե յուրե գտնվում են նրա ենթակայության տակ եւ այդ կառույցների այն ղեկավարներին, որոնց չի վստահում, ձեռնոցի պես փոխում է, մինչև իր համար վստահելի լինեն եւ իր անօրինական հրամանները կատարեն, ասաց Իշխանյանը մանրամասներ ներկայացնելով իրեն ձերբակալման ենթարկելու մասին։ Ինչպես եղավ, որ 26 տարի առաջ լինելով շատ ավելի հետ Ադրբեջանից հաղթեցինք պատերազմում, իսկ հիմա հանկարծ ոչ թե պարտվում ենք, այլ ջախջախվում։ Այս մասին հրավիրված ասուլիսում հարց բարձրացրեց նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը։ Նա 3 խումբ պատճառներ՝ քաղաքական, ռազմատեխնիկական եւ կազմակերպչական ներկայացրեց, թե որոնք էին մեր պարտության պատճառները՝ ԼՂՀ-ն չճանաչելը, հակառուսականությունը, Իրանի, Վրաստանի, Չինաստանի հետ հարաբերությունները փչացնելը եւ այլն։ Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց կյանքը փրկելու եւ նրանց ապագա փոխանակումը հնարավոր դարձնելու նպատակով ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը այսօր դիմել է Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեի նախագահին եւ 2 փոխնախագահներին։ Մարուկյանը հորդորել է հրատապ այց կազմակերպել Ադրբեջան, ուսումնասիրելու եւ կանխարգելելու բանտերում եւ այլ փակ հաստատություններում հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց նկատմամբ հնարավոր անմարդկային եւ նվաստացուցիչ վերաբերմունքի դեպքերը։ Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեն միակ մարմինն է, որ կարող է անարգել մուտք գործել Ադրբեջանի ցանկացած փակ հաստատություն։ Ամենակարևոր հարցն այսօր անհետ կորածների հարցն է, երկիրը բարձի թողի վիճակում է, այս մասին այսօր հացադուլ անող Գեգամ Մանուկյանին եւ Կիմ Բալայանին հանդիպելու ժամանակ ասաց ԱԱԾ նախկին տնօրեն հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը։ Լրագրողների հետ զրույցում անդրադառնալով Փաշինյանի այն հայտարարությանը, թե հասարակությունը չողջունեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականի վերաբերյալ ընդդիմության պահանջը, Վանեցյանն ասաց. այսօր հասարակությունում վիշտ, սուկ ու անհասկանալի վիճակ է։ Միգուցե շատ կոպիտ հնչի, բայց Փաշինյանի այս հայտարարությունը սրիկայություն է։ Սրիկայությունն այլ կերպ չի լինում, այն այլ տեսք չունի, շատ պարզ է։ Մարդիկ սգում են, չեն ցանկանում մասնակցել քաղաքական գործընթացի, բայց ես հայտարարել եմ, սա զուտ քաղաքական գործընթաց չէ, սա պայքար է անուն հայրենիքի փրկության, հայտարարեց Վանեցյանը։ Նոյեմբերի 25-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 129,085 դեպք, որոնցից 100,913-ը առողջացած, 2,040-ը մահվան ելքով։ Նախորդ մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1563 նոր դեպք։ Առողջացածների թիվը ավելացել է 1969-ով, մահվան դեպքերինը 38-ով։ Կորոնավիրուսային հիվանդություն ունեցող, բայց այլ հիվանդության պատճառով մահացածների ընդհանուր թիվը հասել է 513-ի։ Միջազգային լուրեր Ռուսաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը Հարավային Կովկասում կարող են դառնալ անվտանգության երաշխավոր, հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը խորհրդարանում։
Մենք մեծ ներդրում ունեցանք անարդարության վերացման գործում, որ տիրում էր Ադրբեջանում 30 տարի, պնդել է Էրդողանը, ընդգծելով, որ Անկարան կշարունակի ջանքերը այս ուղղությամբ։ Եթե ներգրավեն տարածաշրջանային 4-րդ կամ 5-րդ երկիրը, կարող են ունենալ բոլորովին այլ վիճակ, ասել է Էրդողանը, չհստակեցնելով, թե հատկապես որ երկրի մասին է խոսքը։ Իսկ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը այսօր հրաժարվել է Թուրքիայի նախագահի այս հայտարարությունները մեկնաբանելուց։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ղեկավար Սերգեյ Լավրովը կարևոր է համարում, որ ԱՄՆ ղեկավարությունը այսուհետև ևս խուսափի մերձավոր արևելքում արկածախնդրություններից, որոնք սպառնալիք են կրում ամբողջ տարածաշրջանի համար։ ԱՄՆ եւ նրա դաշնակիցների միջամտությունը թե Իրաքում, թե Սիրիայում, թե Լիբիայում այս երկրներից ոչ մեկում կյանքն ավելի լավը չի դարձրել։ Միայն խնդիրներ է ստեղծել, որոնք այդ երկրների քաղաքացիները, համապատասխան քաղաքական գործիչները, կառավարությունները ստիպված են հիմա հաղթահարել, ասել է նա իր իրաքցի գործընկեր Ֆուադ Հուսեյնի հետ բանակցությունների արդյունքներով կայացած մամուլի ասուլիսում։ Լույս նոյեմբերի 25-ի գիշերը Իսրայելը Գոլանի բարձունքների կողմից գրոհել է Դամասկոսի նահանգի հարավի վրա, այդ մասին ասվում է սիրիական բանակի հայտարարության մեջ։ Դամասկոսում հայտարարել են, որ հարվածների մի մասը հաջողվել է ետ մղել, բայց ռմբակոծությունը նյութական վնաս է հասցրել։ Իսրայելի զինվորականները քանիցս հարված են հասցրել Սիրիայի օբյեկտներին իրենց գործողությունները բացատրելով թշնամիների ձեռքը ժամանակակից սպառազինություններ հայտնվել թույլ չտալու ձգտմամբ։ Թուրքիայի նախագահ եւ Արդարություն եւ զարգացում կուսակցության նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կուսակցության ժողովում նոյեմբերի 25-ին խոսել է քրդական հարցի մասին, նշելով, որ Թուրքիայում քրդական հարցը լուծված է եւ գոյություն չունի։ Էրդողանը նաեւ խոսել է քրդերի շրջանում շարունակական ձերբակալությունների մասին, նշելով, որ քուրդ եղբայրների ամենամեծ թշնամիները հենց ահաբեկիչներն են, ովքեր ունեն անջատողական նկրտումներ, լինեն նրանք քուրդ թե այլազգի։ Չնայած Էրդողանի արած հայտարարություններին թուրք-քրդական հարաբերությունները վերջին շրջանում սկսել են նորից լարվել։ Արդեն դեկտեմբերի վերջին Եվրամիության առաջին քաղաքացիները հնարավորություն կստանան պատվաստվել կորոնավիրուսի դեմ։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարել է, որ շուրջ 2 միլիարդ չափաբաժին պատվաստանյութի պայմանագրեր միությունն արդեն կնքել է տարբեր ընկերությունների հետ, որոնք այժմ վերջին փորձարկումներն են անում։ Ճապոնիայի կառավարությունը մտահոգություն է հայտնել Հոնկոնգի եւ Արևելաչինական ծովում Սենկակու կղզիների շուրջ իրավիճակի կապակցությամբ, որոնք վեճի առարկա են համարվում Տոկիոյի եւ Պեկինի միջև։ Այս մասին հայտարարել է Ճապոնիայի նախարարների կաբինետի գլխավոր քարտուղար Կացունոբու Կատոն, մեկնաբանելով ՉԺՀ արտգործնախարարության ղեկավար Վան Իի հետ իր հանդիպման արդյունքները։ Կատոյի խոսքով կողմերը քննարկել են նաեւ ԿԺԴՀ հատուկ ծառայությունների առևանգած ճապոնացի քաղաքացիների խնդիրը, կորոնավիրուսի հետ կապված իրավիճակն ու հաջորդ տարի Տոկիոյում անցկացվելիք օլիմպիական խաղերը։ Մարզական լուրեր։ Չեմպիոնների լիգայի խմբային փուլի նոյեմբերի 24-ին տեղի ունեցած հանդիպումներից հետո 4 թիմ ապահովել է իր տեղը փլեյօֆում։ Դրանք են Չելսին, Սևիլյան, Բարսելոնան եւ Յուվենտուսը։ Վերջինս հաղթել է սեփական դաշտում, իսկ մյուսները հյուրընկալվելիս։ Ակնկալվում է, որ նոյեմբերի 25-ին կայանալիք խաղերից հետո եւս մի քանի թիմ կնվաճի փլեյօֆի ուղեգիր, իսկ խմբային փուլի ավարտին յուրաքանչյուրը դեռ 2 խաղ ունի։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Հայ գրոսմայստեր Լևոն Արոնյանը շարունակում է պայքարը Skilling Open 2020 շախմատի առցանց միջազգային մրցաշարում։ Նա 8.5 միավորով գրավել է 5-րդ տեղը եւ նվաճել քառորդ եզրափակիչի ուղեգիր, որտեղ նրա մրցակիցը ռուսաստանցի Յան Նեպոմնյաշին է։ Լոնդոնի Չելսիի նորեկ Տիագո Սիլվան չափազանց տպավորել է ղեկավարությանն իր վստահ խաղով։ Ազնվականները բրազիլացուն ձեռք բերելուց ընդամենը 3 ամիս անց ցանկանում են երկարաձգել նրա հետ կնքված պայմանագիրը։
Թուրինի Յուվենտուսի պորտուգալացի հարձակվող Կրիշտիանո Ռոնալդուն հունգարական Ֆերենցվարոշի դեմ Չեմպիոնների լիգայի խմբային մրցաշարի 4-րդ տուրի խաղում խփած գոլի արդյունքում ռեկորդ է կրկնել մրցաշարում։ Դա 35-ամյա ֆուտբոլիստի 70-րդ գոլն էր Չեմպիոնների լիգայի տնային խաղերում։ Օդերութաբանների կանխատեսմամբ նոյեմբերի 26-ից 30-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Լուրեր լրատվական ծրագիրներ եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։